Սերժ, ես ինչ ես արել, դու ես չես սիրում կրկնել Կապիտուլյանտ բառը, այս շները ծրտեն նամուսիդ մեջ։ Սերժ Սարգսյանի մասին Տիգրան Սիմոնյանը Facebook-յան իր էջում գրում է. Սերժ ազատիչ, ես ինչ ես արել, դու որ ինքդ քեզ ազգային հերոս եւ մեծ հերենասեր ես հրճակել, չես գիտակցել, որ թեկուս չընտրված, սակայն եւ այնպես երկրի նախագահ ես, պետություն ես ներկայացնում, երկրի վարկը նաեւ քեզանից է կախված։ Չէ, քեզ թվացել է, թե դա ընկել ես ինչ որ կոլխոզի պահեստ եւ սկսել ես մկանպես կրել, կրել տանել բադեն-բադեններ եւ զբաղվել։ Ես ամանչում եմ քո տեղը, ես եմ ամանչում, թե ինչով ես դու զբաղվել, Սերժ ազատիչ, լավ, ամենը մի կողմ, դու տեղյակ չէր, որ բադեն-բադենը Գերմանիայում է, որ Գերմանիայի ղեկավարը, այսինքն կանցլերը կին է, բա դու գետինը չմտար են կնոջ մոտ, թե ոնց են նա պետություն պահում իր կին հալով եւ ինչ օին ես դու բերում Հայաստանի Հանրապետության գլխին։ Բա դու սկիմի կնոջ նամուսի չափել նամուս չունես, այս շները ծրտեն նամուսիդ մեջ, դու ես չես սիրում շարունակ ասել Կապիտուլյանտ բառը, դե հիմա լսի, այ անվողնաշար նարկաման, այս պետությունը դու քոպեսներն են հասցրել այդ վիճակին, դու ես Կապիտուլյանտն ու դավաճանը ստորը եւ սրիկան։ Սերժ ազատիչ, դու ապրելու իրավունք չունես, մեր բոլոր զոհերի մեղքը քո, չէ, ձեր հաստ վզի վրա է։ Սերժը 10 տարի շարունակ առավոտն սկսում էր Քոչարյանի դիմաց խոնարվելով, Արթուր Դանիելյան։ Ադեկվատ միաբանության հիմնադիր Արթուր Դանիելյանը Facebook-յան իր էջում գրել է. 1998-ից 2008 թվականներին Սերժ Սարգսյանի յուրաքանչյուր առավոտ սկսվում էր նույն կերպ. Ամեն աստծո օր Սերժ Սարգսյանն արթնանում, հագնվում, տնից դուրս էր գալիս, գնում կանգնում էր Ռոբերտ Քոչարյանի տան դռան կողքն ու սպասում, մինչև նա դուրս կգա։ Ամեն առավոտ նույն ժամին Քոչարյանը դուրս էր գալիս, Սարգսյանը իրեն խոնարհվելով ողջունում էր, բարի օրեր մաղթում, սպասում էր, մինչև նա կնստի մեքենան, հետո նոր գնում էր իր գործերով, երկուսն էլ ի թիվս բազմաթիվ այլ պաշտոնյաների ապրում են կառավարական դաչեք Կոչեցյանում, բայց այդ ռիտուալը միայն Սերժն էր, որ 10 տարի շարունակ ամեն օր կրկնում էր, ոչ Դարփինյանը, ոչ Սարգսյան Վազգենը եւ Արամը, ոչ էլ Անդրանիկ Մարկարյանը, ոչ էլ նույնիսկ Օսկանյան Վարդանը, դա չէին անում, նրանք եւ այլք դա անում են Քոչարյանին արտասահման ճանապարհելիս, բոլորը հավաքվում են օթանավի դիմաց եւ ձեռքով թափահարում սիրելի շեֆին ճանապարհելիս, իսկ Սերժ դա անում էր ամեն օր։ Ընդ որում սա 30 տարվա առերեսվելու ընթացքի մեջ ընդամենը մի կտոր է 1/3-ը մնացած 2/3-ում, ինչ ասես եղել է ամենաաներևակայելի եւ աններելի բաները, մահափորձեր, դավադրություններ, մանր ստորություններ, խոշոր դավաճանություններ, ինչ ասես, ու Սերժը միշտ էլ գիտեր, ով է դրանց հեղինակը, լավ գիտեր նաեւ հեղինակի էությունը, ասում են այն ձեռքը, որ չես կարող կտրել, պետք է համբուրես, բայց ով կարա իրեն ստիպի դա անել ամեն աստծո օր 1 տասնամյակ շարունակ։ Ինձ բոլորիդպես երբեմն հարվածում է հուսահատության ալիքը, ամեն անգամ, երբ այս գաղճ իրականության նոր դրվագներ են ինձ համար բացահայտվում, ցանկություն է առաջանում թեքել ամեն ինչի վրա ու մի անմարդաբնակ տեղ հեռանալ։ Իմ բախտը բերել է, քանի որ իմպուլսիվ մարդ եմ, մարդկային նենգության դրսևորումներից առաջացած բարկությունն ինձ դրթում է փախուստի փոխարեն մարտի նետվել, սակայն որպեսին նույն իմպուլսիվությունը պատճառ չդառնա բոլոր մարտեից վաղաժամ եւ անփառունակ վախճանի, ինձ պարբերաբար հիշեցնում եմ, որ Սերժը 10 տարի շարունակ 3650 օր առավոտը սկսում էր Քոչարյանի դիմաց խոնարվելով։ Բոլորիդ պես երբեմն թույլ եմ տալիս ինքս ինձ խղճալ, ես վերջի վերջո Սերժի պես չեմ, շախմատ չեմ սիրում եւ առհասարակ բոյես 188-ա, տեստոստերոնս միշտ նորմայից մի քանի անգամ ավելա եղել, խաղացածս ֆուտբոլեր, դիրքս հենակետային, նշաձողս էլ Ջինարո Գատուզո։ Դժվար է այս տվյալներով մարտի բռնվել մարդկային ողջ նենգությունն իր մեջ առած վիշապանման օցերի հետ, շատ են լպրծուն ու սողացող, չես կարում բռնես տղավարի կռվես հետները, 187 սանտիմետրովս խոնարվելն էլ հեշտ բան չի, ֆիզիկա կա, բան կա, 1 տոննա բրդելը վաբշե պրոբլեմ չի իմ համար, բայց մի կես ժամ ելակ եմ հավաքում, հետո 3 օր մեջքի ցավից մեռնում եմ, բայց հետո հիշում եմ, որ Սերժը 10 տարի 3650 հատ օր, ցերեկ, երեկո ու երբեմն էլ գիշեր, նկարում Սերժը դասարանցին է, Հիրու Օնոդան, այս մարդը ճապոնական բանակի զինվոր էր, ով մինչև 1974 թվականը Ֆիլիպինների ջունգլիներում երկրորդ համաշխարհայինում էր մարտում, երկրորդ համաշխարհայինի ավարտից 29 տարի անց, 29 տարի միայնակ ջունգլիներում նա զենքը վայր դրեց, երբ իր հրամանատարին բերեցին, որպեսզի նա հրամայի Օնոդային վերադառնալ Ճապոնիա։ Շնորհակալ եմ բոլոր բարեմաղթանքների համար, բոլորի տանձամ պատասխանելը ձև չի, մոտ 10 ժամ դրան տրամադրել եմ, կեսին էլ չեմ հասել, հուսով եմ կներեք ինձ, հետ գրություն, «Наше дело правое, враг будет разбит, победа будет за нами»։ Կարող վարչապետ, փորձեմ շարունակել ձեր միտքը եւ որոշ փաստեր հնչեցնել 2021 թվականից ագրերի հետ կապված։ 20 թվականի ամենախոշոր 10 սուբվենցիոն ծրագրի ներողություն, որ իրականացվել է 10-ից ոչ մեկում քաղաքացիական պայմանագիրը համայնքի ղեկավար չի ունեցել։
այսինքն ամենատաս խոշոր ծրագրերը եւ փորձեմ մի քանի թիվ հնչեցնել, որպեսզի հստակ լինի։ Ամենամեծ ծրագիրը իրականացվել է Սիսիանում՝ 1,929,000,000, որից կառավարության մասնաբաժինը եղել է 1,157,000,000։ Կառուցվել է մի շարք մանկապարտեզներ, նախադպրոցական հաստատություններ, գույք է գնվել եւ այլն։ Քաջարան համայնք 1,686,000,000, որից 1,180,000,000-ը եղել է կառավարության մասնաբաժինը։ 1,6-ից 1,2-ը տրամադրել է կառավարությունը Քաջարան։ Գնանք Գյումրի, 17 փողոց է հիմնանորոգվել, 965,000,000, որից 580-ը տրամադրել է կառավարությունը։ Գանք Կապան, 963,000,000, որից 577 տրամադրել է կառավարությունը։ Սիսիան նորից 565,000,000-անոց ծրագիր, 311-ը Կապան։ Ապարան համայնք, կառավարություն, Ապարան համայնք 341-ից 205-ը տրամադրել է կառավարությունը։ Գեղամասար խոշորացված համայնք, 12 բնակավայրում սահմանամերձ բնակավայրեր խմելու ջուր է անցկացվել, 171-ը տրամադրել է կառավարությունը եւ այսպես շարունակ։ Եթե գանք 21 թվական պատկերը, որտեղ շարունակեք, ես այդտեղ ներիշխանական դավադրություն եմ տեսնելու, որովհետեւում շատ ու ինչքան շատ են ֆինանսավորում համայնքներին, այնքան ակտիվ կառավարության հրաժարականն են պահանջում, այդտեղ ինչ որ իզուր եք բարձրաձայնում։ Մենք ընդամենը առաջնորդվել ենք նրանով, որ անկախ որ քաղաքական ուժի ղեկավար, ներկայացուցիչն է համայնքի ղեկավարը, բոլորը մեր բնակիչներն են, բոլորի խնդիրները մերն է եւ քաղաքական որևէ հարց չենք դրել համայնքի խնդիրները լուծելիս եւ այս թվերը դրա մասին խոսում ենք։ Գրեթե նույն պատկերը 21 թվականի խոշոր ծրագրերն է եւ այս հատվածը, որպեսի բերենք խոշորացումից խոսենք, ես ուզում եմ այս 20-21 թվականի վերլուծումը ինչ է ցույց տալիս, որ մենք խոշոր ծրագրեր կարողանում ենք անել կամ խոշոր բնակավայրերում, ենթադրենք Գյումրի, Ռազդան, Աբովյան, Արմավիր, որտեղ բյուջե կա, կամ խոշորացված բնակավայրերում։ Եթե հիմա նույն 21 թվականին նայենք, տեսեք մի հետաքրքիր բան կարդամ, Կապան համայնքում նախորդ տարի 233,000,000-ի մի ծրագիր է իրականացվել, դուք տեսեք քանի բնակավայր է, հենց Կապանում կա ծրագիր, հետո ծավ բնակավայրում վարչական շենք, Վերին Խոտանան, Չապնի, Շիկաղող, Դավիթ բեկ, Վարդանանք, Արծվանիք, թիվ 3 երաշտական դպրոց, մարմնամարության մանկապատանական, սրանք Կապան համայնքում։ Հատկապես այս փոքր բնակավայրերում, եթե խոշորացում չլիներ, իրենցից ոչ մեկի զորու չէր որևէ ծրագիր իրականացնել։ Եվ այս բոլոր վերլուծությունները ցույց է տալիս, որ մեր քաղաքական գիծը ճիշտ է, խոշորացումը ճիշտ է, եւ նաեւ այս տարվա արդեն հայտերը, որ խոշորացման ունենք, դեռևս 63 հայտ են, սուբվենցիայի հայտեր, նոր հայտեր, այո, որ սկսել ենք արդեն խոշորացման հայտերը, այն ներողություն, սուբվենցիոն հայտերը, դրանցից ամենափոքրը 33,000,000 է։ Նախորդ տարիներին 20-15 միլիոնանոց ծրագրեր շատ կար, հիմա որ համայնքները խոշորացել են, արդեն ավելի խոշոր ծրագրեր են։